դռներն են տեսված Պապանելու այրենիքի անդորը մեկնում ենք սարայության Արջևում սարեր ու ճանապար Արջևում երկու տարի դժվար Թողուն աղբայրն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար Զինվորներ ենք մենք, կայլում ենք վստահ ու չենք նահանջում Չէ որ հայրենիքը մեր, մեզնով է հպարտ, մեզնով է կանգուն Զինվորներ ենք մենք, տոկուն ենք հոգով, գործով ենք արդար Չէ որ հայրենիքը մեր, մեզնով է ծաղկուն, մեզնով է ամբար Այ որպես ջոկի հրամանատար, ինչպիսի զգացողություններ ունեք։ Բաբեդա Իրանք թափում են մենք անթափ Ովքեր ուզում են լինեն Ձեռք են բարձացրել զինվորից վրա պետք է պատժվեն Արդյոք ես չկատարել ջոկի հրամանատարի պարտականությունները։ Ես չեք անել դրսում Լվանում։ Պարոն Մուսալյան, ներսում մութ էր, բան չէր երևում, այս հրաչի շալվարն էլ այնքան կեղտոտ է։ Ում շալվարն էին Լվանում Համոն ու Գագոն։ Ինչ կասեք դրա մասին։ Հարցը մի հատ չէի կրկնի։ Այս խալաթը ոնց որ բժիշկ եմ, չէ՞։ Տո ոնց որը որն է բժիշկ ես էլի։ Չէ, բայց մի ձևի պաշտոնական է էլի դրա համար մասը։ Այս ի՞նչը։ Հələ։ Դեր այչը։ Բայց խիտ տվել գո։ Էսի որ գարուն եկավ դեմներս կարունան առնեն այ բար։ Էս են տղամարդության վրա ազդող բաննա։ Այ ապրես, բայց ես չեմ խմելու էդ դրանից։ Չէ, դե մթաղով ազում խմի որ, ես ասել էի չայ դու, ես հատվել։ Հետո ինձ ես հարցնում այ մարդ, ես չատ իմանամ, ստեղի դանդալոշը դու ես, ասում եմ դանդալոշը, ստեղ ապրանք ստացողը դու ես։ Ալա գնամ տնամ ես հետո։ Դե գնա մի հատ տես ինչ են ասում։ Ու, դանդալոշն է դու ես։ Ահ մի որ գնամ հարցնեմ, բա չեն ասի ես տղեն ոնց որ բանը էլի, նենց բիթի չի էլի։ Ու կարող են այդ խոհարարի աշխատանքից ազատ են ոնց որ էլի։ Բա, տենց բան էլ կա է։ Դրա մասին չէր մտածել, չէ՞։ Չէ։ Մի պետք մենք, այսինքն մի պետք ես ռազմիրատ անեմ, լատենան ոնց եմ էլի դուրս գալի այդ սիտուացիայից։ Այ մարդ, չգիտեմ, հիմա ինչ ուզում ես արա, նախ դիմ չայի մեջ ես դեղից չնի։ Ու вообще ես քեզ sense բան ասեմ, կարելի է մեր վաշտի թեյ առանձնացնել, մնացածի թեյի մեջ քիչ տող գնա, բա ոնց։ Թե չէ գարունա գալու դրանց դեմը առնել չի լինի այ մա։ Օրինակ ձեր մոտ գարնանը կատուները ոնց են ոռնում։ Դե ոնց որ ձեր մոտ էլի։ Բա տենում ես, բա պատկերացնում ես սրանք ոնց կոռնան։ Բա էդի բնությունա ցավը տանեմ, տղամարդն էլ բնության նման մի բան է, գարնանը ոնց որ զարտոնք ապրում էլի։ Լավ մի կաց տնամ ինչ եմ մտածում ես հարցի համար։ Իսկ եթե ոչ մեկին չտանք, տանենք թափենք, ավելի ճիշտ չի էլի։ Այ տղա, բա որ ստուգեն ասեն ինչի չեք գցել։ Ոնց տեն ստուգի հո։ Ոյ քեզի բան շատ հասարակ, բուժկետով տանեն ստուգեն։ Բանակ գալուց ոնց են ստուգում, տանում էին մի հատ սենյակ, ասում էին հանել վարտիկները, չէ։ Հիմա նույն ձևի տանեն բուժկետ, ասեն հանել վարտիկներ ու ստուգեն։ Չէ, այդ ինչ ես խոսում։ Բայց հիշում ես իրոք ինչ ամոթ էր, էլի սաղից տկլորում են ու ստուգում են։ Չէ, ինձ մենակ ստուգել են, ստուգում բան տենց բան չէ։ Ինձ էր։ Ասում եմ տեն ասեց ստուգելու վաղտը։ Ռազմիկ էլի վարտիկով է, թե չէ։
Ջամշոյան։ Լսում եմ, պարոն գնդապետ։ Լսում եմ։ Ո՞զի որ չես գաստ ես կանգնել։ Հենց մի տեսակ խասյատ է եղել մոտս, պարոն գնդապետ։ Երբ տեսա մեքենայիդ կողքն ես, այտենց ոնց կլինի։ Դե հասի գնամ, մի քիչ փչացած բաներ կա սարքեմ, այդ վերի զումունը սա մակրտեմ, բանանեմ, դե որ չդանի վրան այտենց կապանի չլինել։ Բա գործը։ Նայ Ջամշոյան, եթե քեզ չարթարացրեցիր, պայմանագիր հետդ չեն կապի։ Չէ, պարոն գնդապետ, կարդարացնեմ, ոչ չեմ արդարացնի։ Հրատենակը դե ոնց եմ բանանում, դե ռիվ տեղը տեղին, բարյադը կա դե։ Այս իմացա ինչ կարելի անել։ Вообще կարելի է այդ դեղերը թափել բրցնել։ Բայց լավ բան ասիր, գիտես, բայց այդ ոնց որ են սկզբի մտածածից նման, չէ՞։ Բայց տղեկին ասենք, որ եթե ստուգել ուսլեն, սուսարած մնան, էլի։ Այ մալադեց։ Հա, չէ։ Տղեկին ասենք էլի, որ սենց բան է ելել, ոնց որ այդ դեղը ձեզ չենք էլի տվել, բայց թե պետք է իրանք է մեզ պատվադիկ չանեն, էլի։ Վերջացավ։ Ալիքջան, чего тебе? Ասա։ Հա, շատ գեղեցիկ ժպիտ ունես։ Ասա։ Դու ինչ բախտավոր տղա ես։ Ողքի զարմանում եմ, ոնց կարողացար այդ սիրուն աղջկա սիրտը գրավես, է։ Չեմ հասկանում, խի ես հելեյքի հիմա այդ ինձ ասում։ Թե մի տեսակ զարմանում եմ, էլի։ Մոռացա ասեմ։ Եկել է ինչ ես սպասում, գնա։ Ով է եկել։ Յանան է եկել։ А ты бахես ձգձգում։ Тём. Сейчас приду, хорошо? На. Ոնց կուզեի մի կես ժամով քո տեղը լինեի։ Гар, почему ты мне не говоришь, что вчера случилось? А ты не догадываешься? Ինչի չէր ասել տղումասին Յան։ Ты չէի ուզում, որ կոնֆլիկտ լիներ։ Рано или поздно я бы узнал, Ян։ Մի տարի է տղեն քեզ անհանգստացնում է։ Չի հասկանում, որ չես սիրում իրան։ Բայց ինչ անեմ, 1000 անգամ ասել եմ, ինձ մի անհանգստացրու։ Բայց մեկ այնքան մտածում եմ, ես ձևեր եմ անում։ Գար, խնդրում եմ, զգուշ կլինես, էլի։ Յան, եթե մի անգամ էլ տղեն քեզ անհանգստացեց, անպայման ինձ կասես։ Ты меня поняла? Хорошо, Ян? Չգիտեմ։ Ինչի չգիտես, Ян? Они мне ничего не могут сделать, понимаешь? Ничего. Անպայման ինձ կուրսի կպայես, Ян։ Ян, ты та, с кем я хочу прожить всю свою жизнь, Ян.
Մինաշ ջան, ապեր ուրեմն սենց մի հատ ոնց որ մոմետ կա, էլի, ինքը տենց մի քիչ սենց անհանգստանալու բան է ինք, էլի, ես ասեմ դու անհանգստացի։ Ասում եմ պետք է այս մեր սաղ զորքի տղեկին հավաքել, իրանց ասել, որ այս գարնանդեմ ստուգումները եղավ, որ իրանց մի քիչ հնարավորինս զուսպ պահեն, էլի ապեր։ Մի նույն բանը սա, պրոստը մեզ սա որ դիմացինիդ հասկանալի եղնի։ Դե, հեսա ստուգումներ են, չէ։ Ինչ ստուգում։ Բայց հեսա գարունա, չէ։ Այդո։ Ոնց։ Հեսա բա ժրելու ենք, չէ։ Էլի նեսդ կարոտքի հետև է։ Մինաշ ջան, հիմա արդեն իմ մոտ կարոտքի չի տալի, իմ մոտ արդեն թվայնացված է, դրա մասին խոսք չկա։ Հնարավոր չէ թվայնացած եղնի, կու գտեն կրխից հին ատեստների նման կաշխատի։ Ախր Մինաշ ջան, ես հիմա քեզ ոնց ասեմ, ես էլի հասկանում եմ, որ ես քո փոքր եղբայրն եմ, բայց էդի տենց չի էլի բաց ասել, էդի։ Աստված ոչեր է դու իմ փոքր աղբերս եղնես։ Բայց դու ինձ քո փոքր եղբոր նման ես, չէ՞ սիրում։ Էդ էլ իմ սխալսի, սա մարտավարի սա ինչ կսես։ Դե ասում եմ էլի Մինաշ ջան, պետք է այդ զորքին զգուշացնել, որ գարնան դեմ այդ ստուգողները, որ եկան մերկացրեցին սաղին ասին հանվեք հեսա ձեզ ստուգելու ենք, իրանք իրաց մի քիչ զուսպ այն, էլի ոնց որ հեչ գարուն չի եղել։ Ժամանակը սպառվավ գնա։ Դավայ։ Խր Մինաշ ջան, լավ էլի, լավ էլի այդ ապալու կորս թողել եմ, նստել ես եմ գիշ դուս կուտաս։ Հա բայց Մինաշ ջան, ես ախր զորքի մասին եմ մտածում, չէ։ Հիմա որ վերցնենք այդ դեղը գցենք չայի մեջ, վերցնենք սենց սաղ ֆրտացնենք ու միջև խոր աշուն էլ վաբշե գարուն չտենային, լավ կլներ։ Դու ինչ տեղծո, ինչ աշուն, ինչ գարուն, ինչ խոսաս։ Այս կարող ամոտս սկլերոզ ասկսում, ինչ ասկաց է։ Հատագոն! Ասեք, պարոն Ջամշոյան։ Ասել ապստի ցելաֆոն կար, կարող ա տեսել ես։ Հա, դե տեսել ես։ Պարոն Ջամշոյան, ես այդ ցելաֆոնը դեն եմ ացել, Ոնց է դենես ացել այդ տղա։ Ոնց է դենես ացել։ Դե, ես ձեզ ասի չայ տղեք, դուք էլ այդ ցելաֆոնը տվիք, ես է տենց դենացել։ Ես քու ցավողի տանա դու ես ինչ ես անում ալ կերո կանձի արա։ Հələ ես դերը կոտրեմ։ Կարող ես խոպոբիկները ձեր պաճառով դափի գնարա։ Գավայ դեղերը մեզ շուտ արա։ Դե, աղբամանի մեջին ա։ Աղբամանի թանի բե։ Լավ, ոնց աս։ Ես կա հյուսվեմ ձեր, հա, չերա կնձի դու կարա։ Հա, Մարգարյան, հա, շարոտ տանեմ, դեղեր բերել եմ արիտան, հա, շարոտ տանեմ, մեղու ասես ես չանեմ այդ ծավատան, մալի, արի, արի, նո, Մինասյան ուշադիր ես ըլնում, այդ տղեքը կարող է լիգան գարիկի հետ հաշիվներ մաքրեն, հանկարծ չթողես, նա իրենց արիք հանկարծ գլխների չսարկեք, այդ դրանցից մեկին բռն են, ով որ ուզել է գարիկին դանակով խփի։ Հանգիստ եղեք, պարոն կապիտան, բանը չի անի։ Ու դու էլ այդ հարցերով չզբաղվես, Պարզան Մինասյան։ Ճիշտ է այդպես։ Հանկարծ նես չանեք ինձ գիշերով զանգեն կանչեն զորամաս, հանգից ձերում էլ ձեր ծառայությունը տարեք, վերջ եսա։ Ես էլ թեյք խմեի, գիտես, ինձ հասնում է, չէ թեյ, թե չէ։ Հասնում է։ Շնորհակալ եմ։ Արելի է։ Հա։ Պարոն Մելիսիս ասած ես են ուղարկել։ Յա, ես բերիր, ապրես։ Լսում եմ։ Այդ տղա ես ասում եմ ապրես, դու ասում ես լսում եմ։ Չնայած բա ոնց ճիշտ ես անում։ Ապրես։
Թեյը ծամելու բանը եղավ։ Մելիքսիսյան, ես գործեր ունեմ ու շտապում եմ։ Ես էլ եմ նույն գրաֆիկով աշխատում։ Ոչ սոված եմ, ոչ էլ ժամանակ ունեմ։ Այս այնքան որ թեյի հետ կզբաղվես թողეთ հա։ Զինվոր։ Ես եմ։ Ինձ մոտ։ Լսում եմ։ Պարոն գնդապետ, Շարքային Հասմիկյան ներկայացել ձեր հրամանով։ Դու հակի օրապատ չես։ Ճիշտ այդպես։ Բա ինչ ես անում ստեղ, ինչ ես թափառում։ Պարոն Մելիքսեսյանին բան էին բերել, տարատվեցի։ Պիցային առաքել, ես էլ զորամասում առաքեցի։ Դու էլ զորամասում առաքեցիր, հա։ Վազի հակ։ Լսում եմ։ Նա փորձի բայ։ Այս անուշ հոտելը կտի չի խփել։ Մի հատ կերտես ինչ լավ նայ։ Ավակ լեյտենանտ Հովանեսյան լսում է։ Հովանեսյան, Մելիքսեյան այդտեղ է։ Ճիշտ այդպես։ Ասա թող պարոն Բաղդասարյանն ներկայանա։ Լսում եմ։ Ներկայացի պարոն Բաղդասարյանին։ Մելիքսեյան, ես ինչով ես զբաղված։ Ճաշում էի, պարոն գնդապետ։ Ճաշում էիր։ Դե բան էի պատվիրել, տենց։ Ես քեզ չեմ ասում մի ճաշի։ Հակի վերակարգը չպետք է ծառայությունը թողած քեզ ճաշ բերի։ Պատվիրել ես ինքդ է գնա վերցրու։ Ստեղ անձնական առաքիչներ չկան, Մելիքսեյան։ Պարզա։ Ճիշտ այդպես։ Դուրը տեկավ, հա։ Ես էր ուզածդ։ Բայց ես Մնմեր սրա համար խոսակցություն բերեմ վրես։ Մնմեր ուտելու համար էլ ինչ-որ հայմարդ լավ է։ Մելիքսեսյան չես մտնում ներս ու վրաս գողում։ Որովհետև քեզ հազար անգամ ասացի արի գնանք միտեղ նստենք, սուրճ խմենք, երաժշտություն լսենք, չգիտեմ ինչ անենք։ Դու չեկար, ես էլ ասացի բերեցին ստեղ։ Որ ասում եմ չորկով ես, ուրեմն չորկով ես էլի։ Վերջ։ Սրանց հետո իմ ասածով արնելու։ Եթե ասում եմ արի գնանք սրճարան, ուրեմն գնում ենք սրճարան։ Եթե ասում եմ արի գնանք թատրոն, ուրեմն գնում ենք թատրոն։ Վերջ է սա։ Տղեկ, առանց շուխուրի գնում պարկում եք, հատկապես քեզ է վերաբերվում ամբարձում։ Իհար չկա ծոմ ջան, ինչ եղավ, առանց շուխուր տակ, առանց շուխուր, ինչ եղավ որ։ Առավոտը 5-ին սաղատ մի մարդու նման, հագտվում եք ու գնում եք ճաշարան։ Այդքան շուտ։ Այ մարդես, կնանի կերից քսեցին է։ Դա վերնեմ դե ոչ չլսեմ, բարիք շեր։ Բարիք շեր ապեր ջան։ Բարիք շեր, բարիք շեր։ Спокойной ночи։ Դու ինչ ես արա։ Արա, ես մինչև ձեզ տղամարդ կնիկ չսարկեմ տուն չեմ էտալու։ Ասես որ մատ տավել եմ կնես կնիկ տղա։ Ամբարձում։ Հե։ Չասես առանց շուխուր ենք եթում քնենք։ Ոչ, ասեց առանց շուխուր եք մտնում, իսկ թե ոնց եք գնում արքային առանց շուխուր։ Прекрати немедленно спать. Немедленно. Немедленно. Успокоились. Այ մարդ, ասում եմ, բայց էսի։ Հա, վայ։
կքնես, բա ինչ կանես։ Ես չհասկացա, իրան ճաշարանի վերակարգ չեն նշանակե, որ կարողա ծանոթ մանոթա խառնե։ Босс, заткнись. Дай поспать мне и другим. В 5 утра вставать. Я դե իբր քնում եք ինչ անենք, հեսա մի քանի ժամից 5-ն է, էլի։ Ժանի, բայց դու ինչ բուրըն ես ծիծաղում։ Ребята, прекратите. Կանգնի լավ չեմ։ Սին շուխուր է գնում է։ Էք հաջիկա պատվականը մեկ է ռազմիկն են շուխուրանում։ Մի հատ չեն էլ ասում, քնած մարդ կան, հենց են բերանները բաց է որ։ Դու այ աննորմալ, դու բարձր խոսում ես, մեզ ես ասում, արա։ Բայց քո խրխնջալուց զարթնեց ես մարդը, չէ։ Մխոջան, մի հատ իմ կողմից լավ հագցրու էլի։ Քո կողմից հագցնեմ, այդ համ իմ կողմից նստեմ։ Արանեց շուխուրարեք այդ խեշ տղան էլա։ Բա որովհետև նախանձեն։ Տեսան մխոն մի քիչնես ճոխը ապրում ասին ոտերին խփեք թուն գնի։ Նախանձը հասարակ մահկանացուին բնորոշ գիծ է։ Արեն շլավա որ ես չունեմ այդ նախանձը։ Թե չի որ ունենայի գիտեք ձեզ ինչ է անելու, այ։ Հա, բա։ Տղեկ, որ ռադո դա զավտրի կտանք բրցնենք, չէ։ Էլի կարտոլի ժարիտ կսարքեմ, կանստենք հավեսով կուտեք։ Այսօրն ես լավ քեֆ արինք։ Elə bunsi կարում ուտեք այդ կարտոլի ժարիտը։ Դե բդի եկել են զիքսը տղեկին սա, ստուգման ժամանակ իրան զուս պային։ Չեղ կմանդադեդիկ վապշի կզարմանամ, ինչ բդի զուս պային, կամ այդ ստուգոներն իրանց ինչ պդերեն որ չկարանան զուս պային։ Խարն է էլի ապ։ Հարա, բայց այդ պատվականն էլ անջտված է։ Փոխանակ ջայ վեկալի գնացելը դեղն է վեկալը։ Պատվականը դանդաղ, նրան որ տարան խոհարարի օգնական մենք քաշմանք։ Ասում եմ գիշերը կարող է հյուրեր ունենանք։ Դիք անկոչ հյուրերին նկատի ունիս։ Հա։ Դե ում հավես կայս ցանին ելնից դոր բան բացադրես սարին սատկինք պետք։ Դու ինչ բացատրել։ Կգան գելենք ասենք որ այդ աղջկանը չանհանգստացնեք ու վсё։ Հոլով է քեզի։ Հա ինչ։ Դե կերտած դուքս ես։ Հա կգնամ։ Առանց մեզի մենակ։ Կգնամ։ Ինչ կասես, կգնաս կասես յան տվեք այդ աղջկանից։ Հա, բա ինչ է դա ճիշտը։ Հալալ է քեզի։ Ora սոխակից ոնց եմ կարոտերը կյանք է դա կյանք։ Մի ցերը օրեգան դու դերտասես։ Դու խիմ ծրում գելեմ կասեմ հա։ Էա։ Ամբո։ Ուզում ես ասեմ ինչ ես կարդում։ Չէ։ Լուրջ կարամ է։ Այ մարդ, այ քեզի բան, հիմա ուզում ես ես ասեմ դու կողքնես պարկած։ Ուզում ես առանց նայելու ասեմ։ Չէ, ես լուրջ եմ ասում։ Տեսել ես ինչ գիրք է կարդում։ Չեմ տեսել։ Դե լա ասա տենանք։ Դու կարդում ես Գանձերի կղզին։ Խմբո ճիշտ ասեց։ Հա։ Բա այդ ո՞նց ասիր։ Բայց տենց հատկություն ունեմ, չէ։ Այդ համբոյի կայֆերն ես անեմ, հա։ Yani հուրի փերի այգի բան, քեզ բան մնասի։ Չէ, լուրջ եմ ասում։ Ես տենց հատկություն ունեմ։ Բա այդ ո՞նց ես զգում։ Այսինքն ուզում եմ ասեմ այդ ո՞նց ես անում, որ մենակ դու ես իմանում։ Բիոտոկերով։ Հա, բիոտոկ քեզ որդի։ Բիոսմեդան, բիոկատ շատ է օգտագործում։ Ծիծաղում եք, բայց ես շատ ուժեղ բիոտոկեր ունեմ։ Էքստրասենսը ես։ Դե, համարյա։ Ապ մեկը մի դուս գելինք, բարոժին կանչեսար կապեպեի օրապան զահանգել է, կարեգի մոդը մարդ է եկել, թող դուս կանչ, եղավ։ Հաբա որ ձեզ հարցեց ինչ ասեմ։ Մենք 5-րդ վաշն ենք, ինքը գիտե։ Եղավ։
Էսա։ Հաստատ է սա, նայ ուրիշ լարի չկպնես։ Չէ, արա, հաստատ է սա։ Դու լար է, հա։ Չորդ վաշտի օրապահ շարքային Բարսեղյան։ Չորդ վաշտի օրապահ շարքային Բարսեղյանը լսում է։ Հրանջով է։ Չգիտեմ։ Չորդ վաշտի օրապահ շարքային Բարսեղյանը լսում է։ Չորդ վաշտի օրապահ շարքային Բարսեղյանը լսում է։ Հրա ձեռ են արնում արա։ Նա չեն խոսում։ Չէ։ Չորդ վաշտի երթապահ Սերժանտ Աղիկյան։ Սերժանտ Աղիկյանը լսում է։ Աղբր ես էլ չեմ վեկալելու։ Esa vermeni kahveyle dağıttım muşken jordi. İşte kahveyle harki yani. Կապեպեի օրապա ասես գարիկի մոտ մարդ է եկել ու գնաց։ Հիմա արժե ժամին գարիկին ասեմ, ես իմ ովքեր են։ Քանի հոգով են եղել։ Էդ չիմացա։ Գարիկին բան չասել։ Բայց մենակ մի գնա էլի Վարուժ ջան։ Մին ասենք 5-րդ վաշտում են։ Վարուժ։ Հա։ Էսուր։ Էլ եմ այդ կապեպե գամ։ Կապեպե ինչ կա է ժամին։ Են տղեկն են եկել, էլ եմ այդ տենում։ Գարիկի պայրով։ Հա։ Բա մենակ ուր ես գնում այ աղբեր։ Հա, в общем, принципի հարց ապդի մենակ եթե խոսամ հետներն։ Սպասի օ պրինցիպով չի։ Աղբեր ոչ եմ ասում չես կարա անի հետները խոսած, ես այդ եմ խոսամ։ Մինաս նա ասել։ Հա։ Դու մի բան ես մոռանում, որ մենք այդ տղեկին մի անգամ ասել ենք ու իրանք չեն հասկացել։ Պատկերացնում ես ինչ դժվար է լինելու։ Դրա համար այդ տղեկը ասել են, որ մենակ չես կարա։ Չորդ վաշտի օրապահ շարքային Բարսեղյան։ Օրապահ շարքային Բարսեղյան։ Շարքային Բարսեղյան։ Չորդ վաշտի օրապահ Ay հիմա պատկերացնում ես դրա վիճակը ամո։ Չորդ վաշտի օրապահ շարքային Բարսեղյան։ Չորդ վաշտի օրապահ շարքային Բարսեղյան։ Չորդ վաշտի օրապահ շարքային Բարսեղյան։ Շարքային Բարսեղյան։ Հեսա քնի մեջ էլ նույն աղադասությունը ասելու է։ Ապեր սուտի լավ տղու վախճանն եմ։ Ոյնի մոտը դրոն տոպիտում։ Չորդ վաշտի օրապահ շարքային Բարսեղյան։ Այդքա դու քեզ կորցրել ես, ես ինչ դև ես պատասխանում։ Կարող է եկե գնացել են չես տեսե։ Չէ, ախպեր, որ գային հաստատ կտենային։ Հալավ էսի մինասեն սարկասն ակել։ Հա բայց ասա որ շատ ուրախացար։ Ով ես։ Հալավ ախպեր էսի չես ասում։ Ձին օրես ճանաչում դու։ Reach out, touch faith. Այս հաստատ իրանք են։ Հաստատ։ Հաստատ։ Տենց են պատասխանում օրապահ։ Հա։ Ես զանգում եմ որ ճիշտ եմ այդ ինչ զանգոցավ։ Ու դու տենց ես պատասխանում։ Պարոն կապիտան։ Ինչ պարոն կապիտան։ Տենց են տանում ծառայությունը Աղիկյան։ Անընդհատ զանգ էր գալիս, բայց պատասխան չկար, հետո էլ։ Ուրեմն պետք է տենց գորար։ Արոտը ներկայանում եք պարոն Բշտիկյանին։ Լսում եմ։
Ախպեր հուներիցս լրիվ դուս եկա։ Ապես զանգ ա գալի վերցնում եմ չեն խոսում։ Ինչ կլնես։ Հա, հասկացանք, բայց ամեն դեպքում պետք է տես չպատասխաների։ Կարող է գծերն ես սարքում։ Ախպեր արդեն զզվել եմ։ Ինչ էլ նումա հրաչա հրաչ։ Ոնց որ ես վաշտի միշենն եմ ախպեր։ Սևո բան չասես ախպոր պես։ Այս անգամ հաստատ մեղավոր չեմ։ Բայց ով ասաց, որ քեզ բան պետք է ասեմ։ Դուս եմ գալի։ Լավ բրծանք։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Այդ ինձ ընդհանրապես չի հետաքրում։ Դու այդ աղջկան մի տարի ես ուզում, 2 տարի ես ուզում։ Ուզում էիր, նենց ուզեիր, որ այսօրվա օրով այդ աղջիկը ուրիշինը չլիներ։ Անգեր ես ինչ ես խոսում։ Տես մեկը չկա, որ տես քայլանի ու սաղ կյանքը չփոշմանի։ Քայլանելը ո՞րն է ախպեր։ Մետ աղջիկն այդ տղուն է ուզում։ Ախպերին քեզ պետք է պատասխան տա, որ այդ աղջկան թաքուն է մոտիկացել։ Չհիշեցիր։ Սինկիթը միտիկ կայնեմ զորամասի մեջ միտեղ։ Դու կարես ես ուր դեմ կայնեց։ Տղեկ, բայց գիտեք, չէ, հերոսի լարի վրա գտել են վնասված մասը։ Ձեր ձախ կողմով մի զինվոր անցավ։ Կարելի ասել, որ սրա մեղավորը մենակ դու ես։ Ես։ Հեսա կտենաս։ Հիմա դուսը ինչ էլ ուզում են տրակցնեն, ինձ այստեղից հանող չեն հաստատ։ Հարուշ, Մելիքսեյցյանը կանչում է։ Իսկ ձեր հետևով։ Հետևով։ Չէ։ Կայլում ենք վստահ, ուշենք նահանջում